Ինչպես քիչ առաջ ներկայացրեցի, իմ հյուրն է Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը։ Բարևձեզ, պարոն Աշոտյան։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Բոլոր ուշադրությունը կենտրոնացած է այսօրվա հանրավայքի, որ նախատեսված է 18:30-ին։ Կազմակերպիչ ուժերից մեկը դուք եք, Հանրապետական կուսակցությունը, պատիվ ունեմ Դաշինքը և նաև Հայաստան Դաշինքը։ Այս հանրավայքի հետ կապված մեկ երկու ինֆորմացիա, որ ես իշխանով հասկացա, շատ փակ է պահում, թե ինչ կերպ է, ովքեր են ելույթ ունենալու եւ այլ եւ այլ, այսօր այս ինֆորմացիա տարածեց, որ չի բացառվում նաեւ հրապարակա եւ ելույթ ունենա Հանրապետական կուսակցության նախագահը, Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, եթե դուք այսպես ասած վերջնական ձեզ մոտ, հույս ունեմ, որ այդ առումով որոշակի, հա, ճշգրտում կմտցնեք, խնդրեմ, ինչ է իրենից ներկայացնում, շնորհակալություն, տիկինթով ասան, հրավերի համար, սիրելի հայրենակիցներ, հարգելի լրագրողներ, որոշակի դադարից հետո կրկին հանդիպում ենք, ամեն այլի ակումբում ամեն հյուրընկալվելուց հետո հերթական գործն է ինձ վրա հարուցվում, այսպես կոչված վիրավորանքի հետ կապված երեք հերթական գործով կենտրոնն որ Մարաշ ոստիկանության բաժանմունքում էի, ինչպես ասում են ավանդույթները շարունակենք, թե պետք է կրկնեմ, որևէ մեկին երբեք չեմ վիրավորել, ուրիշ բան, որ իրավիճակը Հայաստանում այնպիսին է, որ սաներված բարերով կեղծ ինտելիգենտ խաղալու ժամանակը չէ, և այդ ժամանակը, բացի ժամանակը չէ, նաև պուպուշ երևալու ցանկություն չունեմ, հատկապես հաշվի առնելով, որ բարոյական պարտք ունեմ վերջին պատերազմում զոհված, անհետ կորած, մինչև հիմա ռազմագերի վիճակում գտնվող մարդկանց հանդեպ, այս ամենը հաշվի առնելով, այդ ցավը չի դադարում, միգուցե բառապաշարս էմոցիոնալ է, սակայն երբեք վիրավորանք չի պարունակում։ Հանրավայքի հետ կապված սկսենք ձեր վերջին հարցից, այո, Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահը Սերժ Սարգսյանը մասնակցելու է հանրավայքին, մասնակցելու է ոչ միայն որպես կազմակերպիչ ուժերից մեկի ղեկավար, ոչ միայն որպես նախագահ, մասնակցելու է ոչ միայն որպես Արցախի և Հայաստանի ազատության և անվտանգության համար հսկայական համագ ունեցող մարդ, այլ մասնակցելու է նաև որպես Հայաստանի Հանրապետության մտահոգ քաղաքացի։ Քաղաքացի, ով տանը նստել չի կարող, երբ որ տեսնում է ինչ է կատարվում մեր երկու հայկական միավորների շուրջ, կարող է արձակել, բայց ինչու նախորդ միտինգներին չէր մասնակցում, այդ հարցը լեգիտիմ է, կարող է ոմանց մոտ ծակել, շատ պարզ պատկերացրեք, ինչ օրհասական է վիճակը, որ նախագահ Սերժ Սարգսյանը ոչ միայն կազմակերպում է պայքար այս գործող իշխանությունների դեմ և Արցախի համար, այլ նաև անձամբ մասնակցում է այդ հանրահավաքին, վերջին անգամ երևի հենց օրհասական վիճակ եղել է, երբ հանդիպել են երեք նախկին նախագահները՝ Քոչարյանը, Տեր-Պետրոսյանը և Սարգսյանը։ Ինչ վերաբերում է հանրահավաքին, ես ուզում եմ շատ հստակ պատասխանել այն հարցին, ինչու մասնակցել հանրահավաքին։ Դուք ասացիք, որ հանրահավաքի կազմակերպիչներն են դաշինքները անդիմադիր, այո, այդ դաշինքները կազմող կուսակցությունները, այո, բայց ինչպես հայտարարվել է, այդ հանրահավաքը բացարձակ կուսակցական պատկանելություն չունի, կուսակցությունները, դաշինքները ընդամենը կազմակերպչական աշխատուժն են, որոնք ստեղծում են պայմաններ, որպեսզի հասարակության մեջ մենք կրկին արտասնենք զգոնությունը, պաշտպանությունը, թասիբը, արժանապատվությունը մեր ազգային օրակարգի շուրջ, սա մեկ, և երկրորդը հանրահավաքի նպատակն է նաև հղել շատ հստակ ուղերձներ միջազգային հանրությանը, որովհետև միջազգային հանրություն կոչվածը բնականաբար լինելով նախ և առաջ իրենց շահերի սպասարկու օղակներ, օգտվում են և օգտվելու են Հայաստանի թուլամորթ և ապիկար ղեկավարության քաղաքականությունից, և կներեք օրինակը բերեմ շատ կենցաղային, եթե մեկը ուզում է իր օջախը վաճառի, իր տունը վաճառի, ապա բնական է, որ բոլոր բրոկերներն են, բոլոր դալալներն են, մեջը ուզում են հայ մտնեն, մեջը ուզում են տոկոս ունենան։ Սա շատ դիպու կենցաղային օրինակ է, եթե մեր տան գլխին, տան օջախի գլխին հայտնվել է մի մարդ, ով ուզում է վաճառի այդ օջախը, բնական է, որ բոլոր բրոկերներն էլ կցանկանան այդ գործարքի մեջ ունենան որոշակի տոկոս։ Հետևաբար մեր խնդիրն է մի կողմից ցույց տալ այդ վաճառքը, և երկրորդը
ցույց տալ բոլոր բրոկերներին միջազգային հանրությանը, որ հայ ժողովուրդը տամբորի կարգավիճակով չէ ապրում իր հայրենիքում, որ հայ ժողովուրդը իր հայրենիքի Հայաստանի եւ Արցախի տերն է եւ ցույց չի տալու Նիկոլ Փաշինյանին կամ իր համապատասխան այլ պաշտոնյաներին սակարկել, վաճառել եւ սակարկել հայրենիաց տունը։ Սա շատ կարեւոր է։ Ես գիտեմ, որ կա հասարակության մի մասի մոտ կա դեռևս ապաթիա, կա թերահավատություն եւ ընդդիմության նախաձեռնած քայլերի հանդեպ եւ առասարակ այս վիճակը արդյոք շփվել է, եթե չէ, ես դες ասում եմ, որ եթե նստեք տներում, նստեք դիվանների վրա, ապա հաստատ ոչ մի բան չի փոխվի։ Եթե ընդամենը լուրումունջ դժգոհեք իրավիճակից, բայց քայլ չանեք, ապա վստահաբար ոչինչ չի փոխվելու։ Գալով հանրահավաքի, մասնակցելով հանրահավաքից հետո ենթադրվող քաղաքական եւ քաղաքացիական անհնազանդության ակցիաներին հաջորդ օրերին, դուք շանս եք ստեղծում ձեր երեխաների եւ մեր հայրենիքի համար։ Ինչպես ասում են չինացիները, ավելի լավ է մեկ մոմ վառել, քան անվերջ անիծել խավարը։ Եվ այսօր հրապարակում, այո, այդ մարդիկ, որոնք հավաքվելու են անկախ քաղաքական պատկանելությունից, գաղափարական տարաձայնություններից, գալու են վառելու մոմ։ Մեկ հանրահավաքով գարուն գալու է, ոչ չի գալու, բայց հանրահավաքները կարող են դառնալ Հայաստան քաղաքական իմաստով գարուն վերադարձնելու գործընթացի սկիզբը։ Եվ սա շատ կարևոր ուղերձ է, որպեսզի մենք չունենանք սին ակնկալիքներ, թե մեկ հանրահավաքով հնարավոր է Արցախի խնդիրը կասեցնել կամ Նիկոլին իշխանությունից հեռացնել, եթե այդպես հեշտ լիներ, վաղուց դարված կլիներ։ Հանրահավաքը այսօրվա պետք է դառնա կասկադային մեխանիզմի մեկնարկ, պետք է դառնա գործընթացների տրիգեր, գործընթացների դրդիչ, որպեսզի մենք երկու իմասած խնդիրները լուծենք, մոբիլիզացնենք ազգային դիմադրողականությունը եւ միջազգային հանրությանը ուղենք ուղերձ առ այն, որ մի օգտվեք այն հանգամանքից, դա բարոյական արդար եւ ազնիվ չէ, որ մեզ դեռևս ղեկավարում է այս տկար եւ տկարամիտ անձնավորությունը։ Հանրահավաքը, եթե ցույց կտաք, այսօրվա հանրահավաքը ծաղկազարդի հետ կապվում է, մենք գնում ենք ծաղկազարդին կամ այլ մեծ տաղավար տոների եկեղեցի եւ մոմ ենք բերում մեր օջախներ, մենք լույս ենք բերում եկեղեցիներից։ Եկեք այսօր հավաք, հանրահավաք, վերցրեք այդտեղից այսօրվա մոմը, այսօրվա լույսը, տարեք ձեր օջախներ, տարեք ձեր միջավայր, պատմեք մեր ազգային օրակարգի, համաժողովրդական ազգային օրակարգի մասին։ Եվ տեսեք, որ ասում եմ, վերկուսակցական է այսօրվա հավաքը, ես ուզում եմ դա անգծել նաեւ իմ այսօրվա, այսպես ասած, նշանով, վաղուց անմորուք չեմ կպցրել, հա։ Ես այսօր եկել եմ ձեզ մոտ անմորուկով, որը գիտեք, մեր հայ ցեղասպանության 100-երորդ տարելիցի խորհրդանիշն է, բայց կարծում եմ, որ ցավոք սրտի իրավիճակն այնպիսին է, որ անմորուկի սիմվոլը ոչ միայն այդ հոբելյանական, սև հոբելյանական տարվա, այլ նաև մեր այսօրվա պայքարի խորհրդանիշ կարող է որակվել կամ ենթադրվել։ Մենք չենք մոռանում Արցախը, մենք չենք մոռանում մեր զոհերին, մենք չենք մոռանում մեր կորուստները, մենք չենք մոռանում մեր հայրենիքը, եւ այսօր այո ցեղասպանության նոր արարի վտանգի առջև է կանգնած առնվազն Արցախի հայությունը, այլ չասեմ նաեւ, որ այլևս այնքան փոքր կապակցված են Արցախի ու Հայաստանի սպառնալիքները, որ կարելի է խոսել հայ ժողովրդի, ընդհանրական հայ ժողովրդի վրա կախված ցեղասպանական նոր առավիրքի վտանգի մասին։ Ուստի խնդրում եմ ձեզ, անկախ նրանից, ում կհավանեք, թե չեք հավանի, կարևորը, որ հավանում եք Արցախը, հավանում եք Հայաստանը, սիրում եք ձեր հայրենիքը, եկեք համաժողովրդական այսօրվա հավաքի, նորից կրկնեմ, Դաշնակցունը, Հանրապետականը, Հայրենիք Կուսակցունը, Վերածնվող Հայաստանը, Սերսաքսյանը, Ռոբերտ Քոչյանը, մնացած բոլորը աշխատուժ են այսօրվա հանրահավաքը կազմակերպելու համար, իսկ դրա ոգին, դրա բովանդակությունը, դրա պահանջատիրությունը յուրաքանչյուր քաղաքացուն է, յուրաքանչյուր հային է։ Դուք հարցրեցիք, արդյոք Սերսաքսյանը ելույթ կունենա, թե ոչ։ Չէ, Սերսաքսյանը ելույթ չի ունենա, ես արդեն ասացի, նա գալու է հանրահավաքի ոչ միայն որպես կուսակցության ղեկավար, նա կողի ամագունացած հարթակի վրա չի ելել, ոչ ինքը ժողովրդի մասը լինել, ինքը լինելու է ժողովրդի հետ, ժողովրդի մաս։ Հա, այսքանը երևի թե հանրահավաքի մասին։ Եթե ցույց տակ ուզում եք, երկու բան է հանրահավաքի հետ կապված հանրությունը պահանջում, նկատի ունենալով
վերջին 1 տարի ու կեսը, որ այսպես ասած մեզ չասեն քայլեք եւ հետո չասեն գնացեք տուն։ Լինելու է այդպեսի բան, թե ոչ, որտեղ այդ ամենից արդեն առնություն հոգնել է եւ անգամ ինչ որ անձանց հետ կապված ասում են նրանք միտինգ ծրողներ են, ընդդիմության մի քանի մարդիկ ասում են, այս ինչ անձը լինելու է, դենա միտինգ ծրող է։ Ես կարաչարկեմ շատ ավելի կշռադատված մտնել այսօրվա ակնկալիքներին։ Ինչու՞։ Շատ պարզ, մի հանրահավաքով գարուն չի գա, ես արդեն ասացի։ Եթե այսօր հանրահավաքին մասնակցի 100,000 մարդ միանգամից, ապա կարելի է ակնկալել, որ հանրահավաքը կարող է անմիջապես վերածվել որոշակի ավելի, այսպես ասած, ավելի էներգետիկ գործողությունների, այսպես ասենք։ Բայց մեր խնդիրն է, ես արդեն ասացի, միացնել են ճտիկը, թասիբի ճտիկը, արժանապատվության ճտիկը, զգոնության ճտիկը եւ հանրահավաքը մեկնարկ է։ Մերանն է այն շարժման, որով ենթադրվում է պետք է շուտով Հայաստանում ստանա թափ, ծավալ, խորություն եւ այլն։ Հանրահավաքից ակնկալիքները պետք է լինեն ամենակարևորը, այդ բուդինիկը պետք է միանա մեր զգոնության, ու պետք է զարթնենք։ Մենք ամիսներ շարունակ հանրահավաքային պայքար չենք ունեցել, ունեցել ենք տարբեր ակցիաներ, հա, մենք տեսնում ենք, որ հասարակությունը հանգիստ չէ, բայց այնուհանդերձ իրավիճակը այնպիսի օրասականության եզրին է ասել, որ մենք օրենք համախմբված, միասնական, բռունցկված ազգային օրակարգ ձևավորել, այդ ազգային օրակարգով պահանջել, այդ ազգային օրակարգի համար պայքարել։ Այդ ազգային օրակարգը փոփոխություն կա, մի խնդիր չկա, դավաճան թերքապատակներին հեռացնել։ Կա ուրիշ խնդիր, որտեղ մնացած որ ինչ թեմայի մասին դուք խոսում եք, քանի դեռ իրենք ձեռքում է, դա լուրջ չի։ Ես ամբողջությամբ ես ձեզ հետ ամբողջությամբ համաձայն եմ եւ վստահ եմ, որ այսօրվա հավիսկների, խնդիրների, մարտահրավերների, կորուստների մեղավորը, ոչ թե սիմվոլը, մեղավորը մնում է Նիկոլ Փաշինյանը եւ իր ոհմակը, Նիկոլի ուսապարկերը, Էրդողանի մի զապարկերը, Ալիևի լեղապարկերը, այդ ոհմակը մնում է այսօրվա իրավիճակի թիվ 1 պատասխանատու եւ մեղավոր, մեղավոր ամենակարևորը։ Ես ձեզ հիշեցնեմ ընդամենը մեկ փաստ, օրինակ, որ Նիկոլ Փաշինյանը խաղաղության դարաշրջան էր խոստանում մեր ժողովրդին, իսկ ընդդիմությանը պիտակավորում էր որպես պատերազմի հրձիկներ, հա։ Այնիչ տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանի առաջարկված խաղաղությունը խաղաղություն չէ, աղախինություն է։ Ոչ թե խաղաղություն է հայերի համար, այլ աղախինություն թուրքերի դեմ։ Եվ մեր կորուստները շարունակվում են, չթվարկեն, բոլորը շատ լավ գիտենք եւ մարդկային ցավոք եւ տարածքային եւ այլ կորուստների մասին։ Նիկոլ Փաշինյանը, տեսեք, հին աշխարհից հայտնի ճշմարտություն է, չէ՞, ասում են, ուզում ես խաղաղություն, պատրաստվիր պատերազմի։ Ամբողջ աշխարհը այդպես է միջև այսօր։ Վիդիցելի Նիկոլնա նոր խելացին, այսպես ասած, այս մարդկության մեջ, որ ուրիշ բանաձև առաջարկում։ Ասում է, ուզում ես խաղաղություն, պարտվիր պատերազմում։ Այս սա է իր բանաձևը։ Բանաձևի պատերազմի մեջ պարտությունը չի կարող բերել խաղաղություն։ Խաղաղություն կարող է լինել միայն այն դեպքում, եթե դու առնվազն որպես պետություն ունակ ես քեզ պաշտպանելու։ Հակառակ պարագայում բոլորը, եւ Ադրբեջանը, եւ Թուրքիան, եւ մնացած բոլորը օգտվելու են այս իրավիճակից։ Այսինքն այնպեսի հիմա անլուրջ ասեմ, պիտի բանանենք, մենք պիտի ստիպենք Նիկոլին, մենք պիտի բանակցենք, մենք պիտի պահանջենք, մենք պիտի ակնկալենք, այսպիսի անհետություններ այլևս չեն լինելու, պարզ է տանձ հետ կապված ամեն ինչ։ Չէ՞ կան դեռ այնպեսի ընդդիմադիր գործիչներ, որ հարաբերական կուսակցություն առնվազն, ես չեմ հարաբերական կուսակցություն առնվազն երբեք օրակարգից չի հանել Նիկոլ Փաշինյանի հրաժարականի հարցը, ճիշտ հակառակը, մեր ֆրակցիայի քարտուղար Մամիջանյան Հայկը անգամ ազգային ժողովում էր հայտարել, որ մենք Նիկոլի հետ մի բան ունենք բանակցելու իր հրաժարականի պայմանները։ Ես չեմ լսել նաև այս օրակարգի շեղում մեր ընդդիմադիր այլ գործընկերների կողմից։ Նիկոլ Փաշինյանը պիտի գնա միջազգային մարմնում սանի, նա պիտի գնա ՏՏ, նա պիտի գնա այս հրամանը, այսինքն մենք այսօր ձևակերպելու ենք ազգային օրակարգ։ Այդ ազգային օրակարգը շատ կոնկրետ, շատ մասնագիտական, շատ քաղաքական հարցեր են, որտեղ կներեք, մենք կարող ենք հիմա այստեղ նստած էմոցիոնալ զեղումներ ունենալ, բայց այդ զեղումները միջազգային ազդեցություն
միջազգային մեսիջ չեն պարունակելու։ Միջազգային մեսիջ պարունակելու է հայկական քաղաքական էլիտայի կողմից ձևակերպված քաղաքական ազգային օրակարգը, որը ժողովուրդը կվերցնի այսօր եւ շապիկի պես իր վրա կհակնի ու դա կդարձնի Իրանը, կլեգիտիմացնի այդ ազգային օրակարգը որպես համաժողովրդական պահանջ, ոչ թե որպես էքսպերտային կարծիք, ոչ թե որպես քաղաքական գնահատական, համաժողովրդական պահանջ, սա շատ կարեւոր է։ Մենք պետք է կանխենք Արցախի կորուստը վերջնական։ Դա կարող ենք անել համաժողովրդական օրակարգ ձևակերպելով եւ համաժողովրդական շարժում սկսելով։ Նորից կրկնեմ, այսօրվա հանրահավաքը դիտարկեք որպես եկեղեցի այցելություն, որտեղից դուք մոմը վերցնելու եք, լույս այդ լամպադայով տանեք ձեր կոլեկտիվ, ձեր ընտանիք, ձեր օջախ եւ այդ լուսավորությունը։ Իրանը պատկերավոր չէ կարող ասել մի հատ մուրճի նման մի բան ձեռքները տարեք, որ պետք է գնանք վերջին հարվածը տան, գուցե այդպես հրավայականներ ապեն։ Տեսեք մանիպուլատորը ոնց է կարողանում հարվածներ, հարվածներ բնականաբար մենք պետք է այս իշխանությանը գահաթափենք, որպեսզի չհայաթափվենք։ Սա բանաձև է, որը այլ ընտրանք չունի։ Եկեք ձեզ խնդրում եմ անառողջ գերազանցված սպասումներ մեկ հանրահավաքից չունենանք, նորից եմ կրկնում, սա հանրահավաքը ճտիկն է, ճտիկը, որը պետք է միացնի process-ներ։ Եվ ես խնդրում եմ նաև, հասկանում եմ այն մարդկանց, ովքեր հաստատված են եղել ընդդիմության նախորդ պայքարի փուլից, հա։ Ես հասկանում եմ։ Ընդդիմությունը պատասխանատու է, թե ինչու ցածումը մարեց։ Անհայտ այդպիսի ցածում մարել է Քին Թոմասյան։ Իմ անձնական կարծիքը երբեք չեմ ཐակցրել։ Ընդդիմությունը ունի իր մեղքը, որ գործընթացները գնացին ընտրությունների հունով։ Ասենք էստեղ չկրկնվելու համար 100 անգամ ասել եմ։ Այս կարծիքը ուղիղ ասել եմ, որ ընտրությունների ճանապարհով գնալ չէր կարելի այն փուլով։ Ինչևէ, Նիկոլ Փաշինյանը մեր ժողովրդին Խարոզարշավի ընթացքում եւ դրանից հետո ոստանում էր, որ ժորժ ջան, ոչինչ որ թուրքի տակ կլինեք, զաթո փորներդ կուրտ կլինի, տակները չոր կլինի։ Հիմա տեսնում ենք, որ ոչ միայն ազգային օրակարգն է որ հասական, այլ ժողովրդի գլխին է սոցիալական բեռն է ավելացել, թանկացումները ամենուրեք կոմունալներից միջև ժամանակ։ Այսինքն եթե Նիկոլն ասում էր կլինեք թուրքի տակ, բայց կուրտ, հիմա համ թուրքի տակ է տանում ժողովրդին, համ սոված, համ կոտորման Երևան։ Այո, թուրքի տակ։ Եվ սա նույնպես մի օրակարգ է, որից մենք նույնպես շեղվել չենք կարող, սոցիալական խնդիրները նույնպես խնդիրներ են։ Ոստի սիրելի հայրենակից, ասում եմ, վերկաց ու արի այսօր։ Վերկաց ու արի, որովհետև մեզ նայելու են եւ ներսում մեր ներքին հակառակորդները եւ նայելու են դրսից մեր ճշնամիները, տեսնելու համար Արցախի արծով քանի հասիբով հայամնացել։ Հայաստանի ապագայի արծով, երկու եմ ասում, Անժելա ջան, Հայաստանի հարցով ինչքան հասիբով հարթամնացել։ Առհասարակ ազգային հարցով հասիբով հայ ինչքան կա։ Ինչքան կա։ Այդ հայերը, որ գնում են գլենդելներում, Ռաստովներում, Մոսկվաներում, տենց հասիբ ու տենց դիժենի են անում։ Իրանց երկրում ընդունակ են դիժենի անել, թե չէ կներեք այս ավելի հասկանալի բառապաշարի համար։ Հայերը, որոնք դիժենի են անում ամբողջ աշխարհում, տենց սիրում են այդ բանը, հա, մեկնել ես ենթադրենք։ Մենք ունակ ենք մեր երկրում դիժենի անել, ոչ թե խալխի երկրում ստից հարցերով, այլ մեր երկրում ու ազգային հարցերով։ Սա է այսօրվա հանրահավաքի ձեր կարծիքով կարևոր առաքելությունը, ասել, որ այո, հայը իր երկրում ունակ ազգային հարցով դիժենի անել, ու ոչ միայն իր երկրում, այլ նաև տարածաշրջանում։ Իսկ դրա համար պետք է շատ լինենք, ժողովուրդ ջան։ Վերկացեք ու արեք, խնդրում եմ ձեզ, անկախ քաղաքական ձեր բաներից, նախընտրություններից, ճաշը, մենք այն վիճակում չենք, որ հիմա վիճենք, օրինակ, բորշի ռեցեպտի մեջ կաղամբը երբ գցենք կամ կարտոշկա գցենք թե չգցենք, այդ երկրորդական հարցեր է։ Կարևորը որ եփենք միասին մեր ազգային օրակարգը, ռեցեպտուրայի մեջ կարող է մեկը մի քիչ շատ աղուզի, մեկը մի քիչ շատ բիբարոզի, բավարարել բոլորին միանգամից հնարավոր չէ, բայց ունենալ համազգային, այսպես ասած, եփված օրակարգ, դա հնարավոր է։ Ինչ է կարծում, ընդդիմությունը կարողացավ այս երկու տարիների ընթացքում հանրությանը հասցնել, որ զոհերի պատասխանատուն մեղավորը Նիկոլն է, կորստի պատասխանատուն Նիկոլն է, տարածքային կորստի պատասխանատուն Նիկոլն է, բանակի ավերման պատասխանատուն Նիկոլն է, Գեղարքունիքից Սյունիքի տարածքներ հանձնելու պատասխանատուն Նիկոլն է, Նախիջևանի ուղղությամբ կուտակումների պատասխանատուն, չգիտեմ, Նիկոլն է, ինստիտուտների ավերացիան պատասխանատուն Նիկոլն է, տնտեսության, այսինքն այս ամենը չի, որ պիտի շատ խտացված ասել,
եւ հենց այս հանրավակի ժամանակ էլ այս հարցը որ տվեցի կներեք չնեղանակ, բայց այս օրինակի վրա բացատրեմ ինչու է այս տեսակ հարցադրումները սխալ։ Մենք հիմա ունենալով նոր անելիքներ, նոր կարևոր։ Ոչ, ես սրանից պիտի բխի, ես ամեն ինչից եմ բխում ես։ Եթե ընդդիմությունը հաջող էր դա անելու, Նիկոլը վաղուց գնացած կլիներ։ Եթե ընդդիմությունը կարողանար քրիտիկական ծավալի այդ բոլոր խնդիրները լուծել, բնականաբար Նիկոլը վաղուց տշված կլիներ։ Կամած-կամած տարշելով, այսպես ասած, Նիկոլի տակի իշխանության տակի պատվանդանը ինդիմությունը հաջողել է ինչ որ բանի, բայց քանդել այդ քարադրումը չկարողացել։ Ես քիչ առաջ էլ այս հարցը տվեցի, հա։ Մի բան եմ ասել։ Հարցից էլ խոսքից եմ բխում դրա համար, ասեք։ Տեսեք, հայտնի է, չէ՞ ինքը գլխավոր մանիպուլատոր ժուլիկն է այս երկրի, այսինքն եւ դրան զուգահեռ մենք գիտենք, որ ինչ հզոր երկրների ինստիտուտներ են աշխատում իր համար։ Չէ, եւ տեսեք, պատերազմից հետո իմ այն հուշեցի, որ ես այդ հարցը անպայման տամ, ինքը կարողացավ շատ բան կերպով մտածել այդ խաղաղություն բառը, ով է դեմ խաղաղությանը։ Տեսեք, ինչ ճիշտ մտածես, չէ՞։ Խաղաղություն, խաղաղություն մարդիկ շոկի մեջ, կորուստ, երկիր, որթիներ եւ այլն, եւ այլն, այսպես հիմա չգիտեմ, ինչքան կեղծեցին, այնուամենայնիվ գնացին։ Եվ մի ուրիշ ժուլիկություն, հա, ինքը իրականում, իդեպ սա ինձ Արցախում են հուշել, հա, շատ պատասխանատու մարդիկ, իրականում բոլոր ծրագրերը տանում են նրան, որ Հայաստանը հանձնի, նաև, բացի այսպես, քանի որ ՀՀՇ-ական կուտակում կա Արցախի դեմ, մենք գիտենք, չէ, Արցախը այսպես, չէ, ասեմ, որ շատ կարևոր բան է, խոսելու թե չէ, թե չէ, էլի գնալու եք, չգիտեմ ինչ անեմ։ Ես չեմ գնում, չի, ես գալիս եմ, գիտեմ ինչ անեմ։ Պարոն Աշոտյան, ինքը նորից կօգտագործի, օգտշահարկելով այս հարցը, Արցախ շահարկելով, իմանալով, որ անության մեծ մասը պատերազմ չի ուզում, դե իմ Արցախից ազատվենք, ման իրականում հանձնում է Հայաստանը, մենք պետք է գլխավոր թեմայի մասին խոսենք։ Հարգելի Անժելա, եւ այդ շահարկման մեջ չմտնենք։ Մենք այդ թեմայի մասին վաղուց խոսել ենք, ամենասկզբից 100 անգամ ասել ենք, որ Արցախը համեմատաբար այսօր մի ավելի պաշտպանված է, որտեղ կա ռուսական խաղաղապահ-գործոն այնտեղ, քան Հայաստանը, որին պաշտպանող բանակին իրանք այդպես էլ տեղ չկաննեցին, իրանք միջև հիմա Գենշտաբի պետ չեն նշանակել, իրանք միջև հիմա 44-օրյա պատերազմի ժամանակ Հայաստան մեր հայրենակիցների ջանքերով հավաքված օգնության, հա, ծավալը չեն մաքսած։ Մաքսային, այսինքն այդ ամեն ինչը պարզ է, իմա ինչ ենք բանանում, ինչ ինքնախարազանման կոչեր են կանում, դրա վախնա, հիմա պայքարի վախնա, հիմա Նիկոլին խարազանելու վախնա, ոչ թե անդիմությանը ինքնախարազանելու վախնա, որովհետև այսօրվա վիճակը, ժողովուրդ ջան, ճակատագիր չի, անժամ ճիշտ բան ուշեց, ձեզ հրամցնում են մի գնահատական, որ էսի ճակատագիրա, որ էսի հայի բախտա, չէ, այսօրվա վիճակը հայի խելքի արդյունքա, հետևաբար հայի սխալ խելքի, այս հետևաբար հայի ճիշտ խելքով, հայի բասկով հնարավոր է շտկել։ Այս վիճակը հայի բախտի հետևանք չէ, այս վիճակը հայի խելքի հետևանք է, եւ հայ իր խելքով, այդ թվում նաեւ իր բասկով այս վիճակը ունակ է շտկելու։ Որովհետեւ տեսեք, բոլորը ասում են ինչա ստորագրելու, չէ՞։ Ես դες հարցում եմ դրա մասին, եթե ցույց տաք, ինչա ստորագրելու։ Տեսեք, ես արդեն ասացի, որ միջազգային հանրությունը տուն վաճառողների շուկայում բրոկերը աշխատում, բրոկերները շատ են, եթե օջախը ծախում ես, անպայման դալալներ կան, բրոկերներ, որ ուզում են մեջը փայ մտնեն, մի ծախի օջախը, մի վաճառի օջախը, հետևաբար այստեղ ուրիշ ներփություն կա, ուրիշ ներփություն կա, վտանգավոր է ոչ միայն այն, ինչ որ ինքը պատրաստ է ստորագրել, վտանգավոր է նաև այն, ինչ որ ինքը բանակցում է ու խոստում է տալիս։ Բացեք մի քիչ, ակնհայտ բացված է, չէ՞, ակնհայտ բացված է, երբ որ Նիկոլ Փաշինյանը չի խոսում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի մասին, ամիսներ շարունակ չի խոսում, ակնհայտ է, չէ՞, որ Մինսկի խմբի համանախագաների ձևաչափով, Էլչասեմ Ալիևի հետ ձևաչափով նա վաղուց է սորակարգը արդեն առաջ չի բրդում, ու այդպես կարող ենք շարունակել։ Ես Եթե խաղաղության օրակարգի հետ կապված բան, խաղաղության օրակարգը շատ պարզ է, ես ասացի, սա բլեֆ է, սա սուտ է, ամեն օրվա կորուստները ակնհայտավոր խաղաղություն չեն, խաղաղություն Նիկոլ Փաշինյանը չի կարող բերել, ոնց որ ասես, որ Թոփալձին ունակա հաղթել բանի մրցաշարում, բայց դա հնարավոր չի, դա պարզապես հնարավոր չի, ժողովուրդ ջան, եթե մենք վախենում ենք, այսպես ասած, բռունցք ցույց տալ, ապա ձեզ հավաստիացնում եմ,
մեզ ուղեկցող մտրակումները, մեզ ուղեկցող ծեծը մեր հարևանների կողմից շարունակվելու է։ Եթե դու բազուկ չես կարող ցույց տալ, բռունց չես կարող ցույց տալ, մեզ բոլորը շարունակել են ծեծել առնվազն։ Ծեծել, հալածել, սպանել, հայրենազրկել, սա պարզ ճշմարտություն, անդիմությունը ոչ թե պատերազմ է ուզում, անդիմությունը պայքար է ուզում անուն խաղաղության, ոչ թե խաղաղության անվան տակ գեոպոլիտիկ մարմնավաճառության դրսևորումներ, այսպես ասած, պատերազմից ազատվել է ուզում։ Այո, եւ դա առաջին քայլն է, դա առաջին քայլն է։ Հիմնադիր ազգագործական պատվասը ո՞նց էր ասել առաջին։ Լևոն Տեր-Պետրոսյանին թոցիտի իշտ եղակալ, հա, ես անգամ Սերս Սարգսյանին։ Չէ, այդ արմոն ինքը փառա եղա ասել, ազգակործան պատուհան։ Տեսեք, հիմա եթե խոսում ենք միջազգային իրավիճակի մասին, հա, կան մտավախություններ, որ այս ռուս-ուկրաինական կոնֆլիկտի ֆոնի վրա Արցախի շուրջ Միսկի խմբի համանախագահ երկրները կարող են հանկարծ նաև պրոյեկցել իրենց տարաձայնությունները Ֆրանսիա ԱՄՆ-ն մի կողմից, Ռուսաստանը մյուս կողմից։ Բայց այստեղ կա նաև պոզիտիվ բան։ Նիկոլը եթե գնա, հնարավոր է Միսկի խմբի 3 այսօրվա դրությամբ իրար հետ կռվող համանախագաների հետ, այլ ճակատներում իրար հետ կռվող համանախագաների հետ լեզու գտնել։ Երկու ապացույց ձեզ բերեմ։ Առաջինը, ադրբեջանական վերջին ոտնձգությունները քարագլխի Արցախի այլ տարածքների հետ կապված արժանացան 3 համանախագահ երկրների, ոչ թե միասնական, այո, բայց իրարից անկախ 3-ն էլ քննադատեցին Ադրբեջանին։ Կա, չէ՞, հող, որ անկախ նաև որ Ուկրաինայում իրան շահերը բախվել են, Հարավային Կովկասում իրան շահերը դեռ շահունակում են համակցված լինել։ Եվ եթե Նիկոլը բոլորին իրարամերժ խոստումներ տալով հանկարծ գնա, մենք ունենանք շանս 3-ին էլ հավաքելու մեր օրակարգի մասնակիցը, եթե չէ գոնե ուն կնդիրը դարձնելու։ Եվ երկրորդ կարևոր հանգամանքը, ԱՄՆ-ն եւ Ռուսաստանը իրար բսկտում են աշխարհով մեկ, բայց Իրանի ատոմային գործարքի շուրջ, միջոկային գործարքի շուրջ կարողանում են գալ պրոցեսի, որոշակի պրոցեսի եւ որոշակի հայտարարի։ Այսինքն անկախ նրանից, որ իրար բսկտում են ուրիշ տեղեր, կան հարցեր, որոնք իրանք կարում են միասին քննարկել։ Դա ասել են նաեւ ամերիկյան բարձրաշեշտյան պաշտոնյաները իրեն շուրթերը, որ իրանք շահունակելու են Ռուսաստանի հետ անվտանգության հարցերի շուրջ գլոբալ օրակարգի քննարկումները։ Այսինքն կա հնարավորություն, եթե մենք ունենում ենք ազգային եւ ինտելեկտուալ իշխանություն, այդ հասկացանք չեմ կարա ես 10 օր մեկ կրկնեմ, ինչ որ դուք ուզում եք, որտեղ դեբիլները պիտի հասնի։ Չի կարելի, ես դուք կկրկնեմ։ Ո՞վ է կոռեկտ եք որոշեցի։ Ես կոռեկտ չեմ։ Մեկը ոստիկանություն կանչելու են, ես ոստիկանությունս վախեցում։ Դե չէ, հիմա ոստիկանություն գործ, վեց գործ։ Բացարձակ գնում մենք, ասում ենք բացատրություն, այո, տալու գալիս ենք ամեն անգամ մի խոսքով։ Շատ լավ, ես այս փուլում իմ ասելիքը հիմնական ավարտեցի, եթե կլինեն հարցեր, սիրով խնդրեմ, ասա։ Պարոն Աշոտյան, այս մասնագիտական շրջանակում բարձրացած դուք ադրբեջանական այսպես շահերին դիտալով իշխանությունը կարելի ասել այսպես երաշխիքներ է ստացել իշխանության մնալու համար, այսինքն աշխարհը հանձնել եւ հավերժ իշխիր Սյունիքա հարդիների քասի գարցախանք։ Հայաստանը Գեղարքունիքը, Արարատը։ Այդպիսի կանխավարտված կարող են դեպի ինչպես է պատկերացնում, եւ արդյոք այստեղ Ռուսաստանի շահերը Ռուսաստանի կարող են անում։ Տեսեք, շնորհակալ եմ հարցի համար։ Դեռևս պատերազմից անմիջապես հետո, հենց ձեր հեռուստալիքում հյուրընկալվելով Ագնեսայի մոտ, դա ինչ դեկտեմբեր էր, ոնց որ 20 թվականի դեկտեմբեր, ես Նիկոլի կանխատեսում արել եմ ինքը ինչ անելու, ցավոք սրտի ճիշտ եմ դուրս եկել արդական անգամ։ Այն ժամանակ եմ դերասալ, հիմա էտ է կատարվում։ Առաջինը, նա թուրքերին տալիս այն, ինչ որ թուրքերը պահանջում են, հա։ Երկրորդը, մնացած հատվածը ինչ կմնա Հայաստանից, գցում է ռուսների ջեբը որպես պատասխանատվության տիրույթ, տեսակ նաև էս վերջի Արցախյան վերջի զարգացումների հետ կապված։ Երրորդը, որպեսզի մնա իշխանության, նա շատ պրիմիտիվ երրաբաղադրիչ ռազմավարություն է իրականացնում նոյեմբերի 9-ից հետո, թուրքերին զիջել ամեն ինչ, տակը ինչ կմնա գցել ռուսների պատասխանատվության ջեբը եւ մնալ իշխանության։ Հիմա Ռուսաստան-Թուրքիա հետ կապված, տեսեք, մեզ ակնհայտ է, չէ՞, որ Ձեռնատուրք չէ Հարավային Կովկասում Ռուսաստանի դիրքերի թուլացում։ Դա ձեռնատուք չէ։ Տարբեր աշխարհամասերի ժողովուրդներ իրանք շահերից են նայում։ Մենք մեր շահից պետք է նայենք։ Մեր շահից եթե նայում ենք, ինչքան Ռուսաստանը Հարավային Կովկասում թուլացավ, այնքան Թուրքի հոտը ըստեղ գալու է։ Մեր տներում Թուրքի հոտը գալու է։ Հիմա ցավոք սրտի Թուրքիան
բարձրացրել է իր կշիռը այս փուլում, որովհետև տեսնում եք Թուրքիայի համար բոլորն է հիմա վիզ են դնում, կռիվ են անում, փորձում են Թուրքիան իրանց ջանը քաշել, Ռուսաստանը մի կողմից, ԱՄՆ-ն մի կողմից, Էրդողանը բավականին հմուտ խաղում է, անգամ տենց միջնորդ է ինքը, համ կլնգում է Ռուսաստանին, համ ժեստ է անում եւ հակառակը, հա, նա իր կշիռը բարձրացնում է եւ սա վտանգավոր է նաեւ մեզ համար։ Եվ երրորդ, այսինքն մեկը Ռուսաստանի թուլացում Արովային Կովկասում վտանգ է, Թուրքիայի աճը ուղեկցվող վտանգ է, եւ երրորդը։ Տեսեք, աշխարհի գլուխը խառն է Ուկրաինայով, տարբեր, հա, արյունալի բաներով եւ այլն, Ադրբեջանի համար սա կարող է շատ լավ շանս լինել, քանի աշխարհի գլուխը խառն է, այնպես չէ, որ աշխարհը 44 օրյա պատերազմով էր, մեզնով էր խառը։ Սա էլ աշխարհին պետք է ասվել։ Չհասկացանք, մի ագրեսիա եք ասում, դրա դեմը տենց համաշխարհային բանով կանգնում եք, բա մեր վրա երկու պետության առիթքան էլ ճիշտ ցավոք սրտի ագրեսիա փաստացի եղավ, ու դուք ոչ մի բան չասացիք։ Եվ երրորդը կրկնեմ, Ադրբեջանը կարող է օգտվել այս վիճակից, հատկապես տեսեք աշխարհի քաղաքական ընկալումների մեջ այս կոնֆլիկտների պարագայում, ինքնորոշման տարածքային ամբողջականության, հիմա արևմուտքը ձևավորել է հակակրանք դեպի ինքնորոշման իրավունքի, հա, գլոբալ հակակրանք։ Այդ Ղրիմի հարցը այդպես փաթեթավորվեց, Դոնեցկի, Լուգանսկի հարցը, հիմա մեր ինքնորոշումը, այսպես ասած, մեր պայքարը արևմուտքի որոշ շրջանակների աչքերով կարող է վարկաբեկված բրենդ լինի։ Հասկանալի եմ ասում, այսինքն այս բրենդը, որ մենք միշտ ասում ենք ինքնորոշում, ինքնորոշում, այս Ռուսաստան արևմուտք գլոբալ պայքարի մեջ բան է եղել, բացական անկալում արևմուտքի կողմից։ Եվ այս իրավիճակում մենք ունենք այդ վտանգը, որ Ադրբեջանը կարող է տարածքային ամբողջականության այդ ցավոք սրտի առողջություն անվան տակ նաև այս խնդիրը փորձել արագացնել լուծել։ Եվ սա, այո, մեզ սպառնացող գլոբալ վտանգներ են։ Ավելին ասեմ ձեզ, ես մի շարք եվրոպական երկրներում հանդիպումներ եմ ունեցել անցյալ շաբաթ, շատ աշխատանքային։ Այստեղից գնացել էր այդ ուսամիզալ հեղապարկային պատվիրակություն իրաց դեպուտատների, հանդիպումներ էին ունենում։ Ես հետո իրանց հետևից մի քանի տեղ հանդիպեցի, տենամ ինչ են խոսել։ Ուրեմն ասեմ ձեզ, օրակարգի 70%-ը այս վիճակում, հա, իրանք խոսել են նրանից, թե ինչքան լավ ու պուպուշ իշխանություն են իրանք, ինչ հակակոռուպցիոն պայքար են տանում իրանք, ինչքան մեծ լեգիտիմություն ունեն իրանք, որպեսզի զավեշտը պատկերացնենք, երկու օրինակ բերեմ։ Վեդի էս վերջին խայտառակ ընտրությունները, ընդհանրապես վեդի էս պատմություն, իրանք բերել են, որպես տեսեք, մենք 60%-անոց լեգիտիմություն ունենք։ Իրանք եվրոպացիներին ոչ են պատմել, որ առաջին ընտրությունը կրվել են, հետո սարքել են վերընտրություն, հետո ամբողջ իրանք ուսապարկային թայֆով անգամ պանե նախարի պաշտոնը զբաղեցնող մարդուն ռազմական գործողությունների նախաշեմի տարել են բուկլետ բաժանելու։ Այսինքն մի աղաղակոկ դեպք եմ ձեզ ասում։ Երկրորդը, իրանք ապացուցում են, իբր փորձել են ապացուցել, իբր մենք կոռումպացված ենք, իսկ իրանք մաքուր, մեջբերելով գիտեք ինչ պատմություն։ Մազ ունենային նոր բիզնես կկաներ։ Բարձրաստիճան մի նախկին պաշտոնյայի տան վաճառքի վերջերս տեղի ունեցած տան վաճառքի պատմությունը իրանք մեջ են բերել որպես մեր կոռուպցիայի օրինակ։ Էլ չեն ասա, չէ՞ որ այդ կալանքի տակից իրանք են ազատել, որ գնորդը իրանք մերձավորն է այդ ինքնա։ Եվ այլն, հա, հասկացար, չէ՞։ Այսինքն գնացել են այս դաժե իրանք կերած բողկերը փաթաթել են ընդդիմության վրա, որպես ընդդիմությունը կոռուպալ։ Իսկ այս ամեն չգիտեք քի, որտեղ ընդդիմության մարդ չեն ներառել այդ պատվիրակության մեջ։ Գնացել են բացառապես այդ լեգալ ուսապարկային բանով, ձևաչափով։ Բրյուսելում ինչ։ Ասում եմ, գերից մարդ չի եղել, ինչ ուզա խոսացել են, դա եվրոպացիքը շատ չեն խորանում, չէ՞։ Էս այն է, նա եւ այլն։ Ում հասցրել եմ աչքերը բացել են, որ ձեզ կապել են ժողովուրդ։ Բրյուսելում ինչ է սպասվում։ Արդեն ասացի, որ երբ որ պատրաստ ես օջախը վաճառել, բոլոր բրոկերները ուզում են մեջը տոկոս մտնել։ Ակնհայտ է, չէ՞, որ այդ տոկոսի մտնելու մեջ բոլորը իրանց շահերն ունեն։ Մի բան կանխատեսելի է, որ վիրավորական է, բայց էլի քարկա սոթոգոնը այդ մի 10 հոգին էլ հետ գան։ Վիրավորական այն փաստը, որ մեր երեխեքին, մեր զինվորներին, մեր ռազմագերիներին սարքել են բան։ Աշխարհաքաղաքական նվեր։ Այսինքն հանդիպում են Բրյուսելում Բաքու, Երևան, Բրյուսել, ու Բրյուսելի միջնորդական ջանքերով մի 10 ռազմագերի աստված առաջ բոլորին ազատեն, բայց ցավոք սրտի բոլորին չեն ազատելու։ Իշտ մեզ լավություն են անում, մեզ նվեր են, մեր տղեկին տարել են։
նստացրել են, տանջել են, հետո էլ մի հատ ուրիշի բանով մեզ նվեր են անում։ Հասկանում եք, սա տրաֆիկինգ չի, բա ինչ, սա գեոպոլիտիկ տրաֆիկինգ է, սա գեոպոլիտիկ մարմնավաճառություն է, սա գեոպոլիտիկ ստարկատիրություն է, սա խայտառակություն է, ու մենք էլ ունենալով այս ապիկար ռեժիմը 1.5 տարի չեն կարող մեր երեխեքին հետ բերել։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթով սաղ կետերը կատարվել է, մենակ այդ կետը չի կատարվել, չէ՞։ Այս չմոռանա, Աստվածը բոլորին ազատ այն մեր բոլոր տղեկին ուշ կորով համբերություն, պայքար իրանց ներքին նախև առաջ։ Բայց ակնկալիքը դա է։ Էդմոն Մարոյանի հայտարարություններին արդյունքի անդրադառնալ։ Արժի որ այսքան լուրջ բաներից խոսում ենք հիմա Էդմոնին անդրադառնալ։ Դե մարդը հիմա ինչ որ դիրք ունի։ Դե ես ասել եմ, որ Էդմոն Մարոյանը հենց նշանակվեց, ինչ նշանակվեց, Նիկոլի անձնական հանձնարարություններով դեսպան, կնքեց իր քաղաքական մահկանացուն։ Օհ, իբրև թե միջև էդ։ Միջև էդ քաղաքական գործիչ էր, չէ։ Արի չթերագնատեն, խելացի քաղաքական գործիչ էր։ Միջև էդ։ Երկրորդ դիրքում որպես մանիպուլատոր ժուլիկ գրել։ Խելացի էդ, հիմա դուրիշ բան ես ասում, ես որ, բայց նա կնքեց իր քաղաքական մահկանացուն ու հիմա դժողքի վերածված Հայաստանի դիվանագիտության մեջ սպասարկում է սատանայի շայերը։ Ինչ գնալի հարց ունի մի հատ։ Սպասում է սատանայի շայերը։ Պարզապես ուզում եմ ասել, որ Նիկոլի Գանգրենոս վերքերը լիզող արալեզները մեկան նույն ճակատագրային արժանանալու, ինչ որ իրենց այդ քաղաքական դիակը, որի գանգրենաները նրանք բարբերաբար փորձում են լիզել, որ հանկարծ շուտ չմեռնի, իրանց է մի բան հասնի։ Շատ բավականական հարց եմ տալու բանաշրջանը, որտեղ երբ որ էլի հարավաբակին ես թվում արդյունք են հանցակում, Փաշինյանն ասաց, որ այնքան չեն հայն, ավելի շատ են, ուս թուրքում էլ կա, ասի եթե մի միլիոն էր դուստակ, ասի 10 միլիոն են հայ։ Եվ երկրորդը նա ասաց, որ ես հրաժարական արդեն տվել եմ, շատ գործական եմ, եթե ուզում որ մոտենայի ես ասում, ասաց հրաժարականությունը գնաց ընդմիջանը լավ և վերընտրվեց։ Շատ շնորհակալ եմ, ճիշտ հարցերը, շատ ճիշտ հարցեր տվեցիք, ազնիվ խոսենք, այո։ Հարց համար առաջին, խնդիրը այն չի, որ ես ցուստամը սենց մուսկուլ, իսկ ինքը ասի չէ, քո մուսկուլից ավելի մեծ ունեցող մուսկուլ ունեցող կա, հետևաբար ուժեղ տղեն ինքնա, ոչ թե դու։ Ես ոչ թե մուսկուլ պդի ցուստամ, ես պդի ցուստամ այդ մուսկուլի կիրառման հնարավորությունը, սա տարբեր բաներ է։ Ես չեմ տեսնելու ենք մենք այսօրվանից։ Այսօրվանից սկսած այդ process-ները պետք է սկսեմ։ Հասկացա՞ք, ես ոչ թե կուլտուրիստ պետք է խաղամ, մամ ջանս սիրունացնեմ կամ ցենս յուղ կսեմ, ասեմ դες ինչ փայլուն տղայեմ, այլ ես մկանո պետք է կիրառեմ։ Եթե Նիկոլ Փաշինյան այս ազգային օրակարգը որ այսօր պետք է դյուրեղանա ձևավորվի, այդվի ու լեգիտիմացվի հանրահավաքի մասնակիցների կողմից որպես ժողովրդի պահանջ, եթե այս օրակարգը չարտացոլվեց, իսկ ինքը չի արտացոլելու ակնհայտ է, չէ՞, ապա իրեն հեռացնելու ցանկացած միջոց լեգիտիմ է։ Եվ այս մուսկուլը այստեղից այստեղ վերածելու գործողությունը լեգիտիմ է, պահանջված է ու հիմնավորված է։ Եվ վերջին հարցը, հանրահավաքի հետ կապված, երբ հայերենի փոփոխության շարժումը մեծացեց, հասարակությունը մեծ սեր էր կապում այս շարժման հետ, սակայն ինչի-ինչ պատճառով իր վերջնական նպատակին չի հասել։ Հիմա քրկին հանրահավաքի հրավերում, արդյոք նախկին փորձից դասեր քաղել է եւ այս անգամ պայքարը տևելու է 1 օր, թե մինչեւ վերջնական։ Ես արդեն ասացի, որ այս պայքարը ճտիկը միացնելու պայքար է, այսինքն պետք է process-ներ միանան, կասկադային process-ներ, հա, դոմինոն ո՞նց է, պետք է sense մի հատ քար անկնի, sense հերթով ընկնելով գնա։ Այդ մի հանրահավաքով մի անգամից սաղանալ չի լինի, բայց հանրահավաքի ճիշտ էներգետիկայով, ճիշտ օրակարգով, մարդկանց նվազագույն պահանջված քանակով հնարավոր է այդ ճտիկը միացնել, հնարավոր է այդ ճտիկը միացնել։ Եվ նորից եմ կրկնում, ես անցյալ պայքարին դեռ ծառայում եմ, քեսից եմ միացել ԱՊՇ-ի պայքարին, հա։ Չեմ ուզում ոչ քննադատեմ, ոչ արդարացնեմ, իհարկե մեր սրտով չէր, որտեղ արդյունքը այն չէր, ինչ որ մենք ակնկալում էինք, կիսա արդյունք էր, հա։ Բայց եկեք նորից այդ գայթակղությունը շատ մեծ է, Ժորժա, լավ ընդդիմություն է, այս խորհրդարանական մի քանի ամիս հավաք չի արել, չհաշված ՀՀԿ Հոյդա դաշնակցական երիտասարդների եւ մեր երիտասարդների ԱԳՆ-ի դեմի եւ Նիկոլի դեմի ակցիան, ուրիշ մեծ ակցիաներ չեն եղել։ Ո՞վ է արել։ Ես ներողություն եմ խնդրում, չեմ ուզում մարդկանց նեղացնել, ո՞վ է արել։ Նորից կրկնեմ, այսօրվա հանրահավաքի կազմակերպիչները ՀՀԿ-ն, Հոյդան, Հայրենիքը, Վերածնվող Հայաստանը, Սերժը, Քոչարյանը աշխատուժ են, այսօրվա աշխատուժն են, որ կազմակերպել են, վիզ են դրել այդ հավաքը ու պատրաստ են աշխատուժ
բանվորություն անել այս շարժման համար, եկեք լցրեք բովանդակության, եկեք ձեզանով լցրեք այդ բանը, այդ աշխատուժին օգտագործեք, այդ աշխատուժին օգտագործեք, եւ Սերժը եւ Քոչարյանը քանիցս ասել են, որ իրանք ոչ թե իշխանափոխություն են ուզում, որ իշխանություն գան, բայց ի՞նչ պատմանք դրա մեջ, բա չգան իրականացնել ինչպես կա։ Դուք շատ լավ գիտես, որ հասարակության մեջ զգալի մասի մոտ կա այդ ֆոբիան, ինչպես ֆոբիա կա պատերազմ խաղաղություն երկընտրանքի մեջ, ֆոբիա կա նախկիններ ներկաներ երկընտրանքի մեջ, չխափենք մեզ, հասկացա, ես իմ նախագահին եմ օգնում երկրպագում, դու քո այսպես ասած, բայց այդ կապ չունի, հա, ուզում եմ ասեմ, այս բանը, այո, ես այդ ակնածանքը ունեմ by default, այսպես ասած, աշխատանքի իմաստով մենք ունենք այս հնարավորությունը, եկեք ձեզանով լցրեք, ժողովուրդ ջան, նորից կրկնեմ, սա վեր քաղաքական, վեր կուսակցական, շահագրեց այն, որ Ռուսաստանի դաշնության, Հայաստանի Ռուսաստանի դաշնության, հա, դեսպանը չի հանդիպել հանրապետական կուսակցության հետ, առաջնորդական շարքում է։ Հա, երևի խոսքը գնում այն մասին, որ երեք լրահոսում գնաց լուր, որ հանդիպել է Լևոն Տեր-Պետրոսյանին եւ Հայաստան Դաշնքի պատգամավորն էին, ու մեզանից լուր չկար, դա ի նկատի ունեմ։ Սերժ Սարգսյանը պարբերաբար հանդիպում է Հայաստանում հավատարմագրված տարբեր դեսպանների, այդ թվում Ռուսաստանի դեսպան պարոն Կապուրկինի հետ։ Մենք պարզապես այդ հանդիպումներից հետո շատ հազվադեպ է, որ տալիս ենք համլո հաղորդագրություններ։ Այդ հանդիպումները կկրում են խիստ աշխատանքային բնույթ, եւ մենք գրեթե հաղորդագրություններ այդ հանդիպումներից հետո այդ թվում պարոն Գապրկին հետ չենք տալիս։ Այսօր հարցը եթե հնարավոր է, այս խաղաղության պայմանագրի որ ասում են, եթե ստորագրվի, այսպես Հայաստանի եւ Ադրբեջանի միջև միջոցով Ադրբեջանը, դա իրավական ի՞նչ ուժ կարող ունենալ, ի՞նչ է պայմանագրի երկու երկ, եւ արդյոք դա ենթադրում է տարածքային ամբողջականություն ճանաչելու, որտեղ շատ երկրներ կան, որ դիվանագիտական հարաբերություններ, բայց ես չեմ ուզում հասկացածս։ Շնորհակալ եմ արձի համար։ Եվս մի շարքում հիշեցրեցի, որ իրենք անում են, մենք պարբերաբար հերքում ենք, ապացուցում ենք, ինքը նորից իր համառությամբ փորձում է կրի, սուտը պետք է ըստ իրեմ շուշուտ կրկնվի, մենք էլ հոգնենք ճշմարտությունը ասելով։ Շնորհակալ եմ, նորից ասեմ ճշմարտությունը։ Այսպես ասեմ, հա, բա եթե Հայաստանը դեռ 91 թվականին անդամակցելով ԱՊՀ-ին ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ինչը սուտա ես ապացուցել եմ իմ լայվերից մեկով փաստաթղթերով, դիցուք ճանաչել է, բա Ադրբեջանը խի է նորից այդ 5 պայմանների մեջ գրել ճանաչել տարածքային ամբողջականությունը, ինչու Ադրբեջանը դեռ այդ պայմանը բրդում է, եթե Նիկոլն ասում է, որ մենք արդեն ճանաչել ենք, բա Ալիևը խի է նորից այդ բրդում, չենք ճանաչել, չէ՞, չենք ճանաչել on the ground, հողի վրա չենք ճանաչել, այդ խնդիրը շահկապված է եղել մեզ մոտ Արցախյան կարգավորման փաթեթի հետ, երեք սկզբունքներից մեկն է ընդամենը, երեք իրավահավասար, իրավազոր, մի փաթեթի մեջ գտնվող սկզբունքներից մեկն է դա, կևս մեկ ապացույց, որ ինքը լկտիաբար սփում է։ Շնորհակալ եմ այսօրվա հնարավորության համար։ Այսօրին հանրավակ մեկ նախադասությամբ ինչու պետք է այսօր գնան հանրավակի։ Ես արդեն ասացի, սիսոնովեն։ Գնալու հանրավակի, որպես սեփական հայրենիքում տնվոր չլինեմ, որպեսի հայրենիքի բանալիները զավտած մարդը մեր բոլորի անունից չծախի այդ հայրենիքը դալանների օգնությամբ թուրքերի վրա։ Շնորհակալություն։ Իմ հյուրներ հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանն է, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, կհանդիպենք 6:30-ից Ազատության հրապարակում։ Ազատության հրապարակում ենք, ուղիղ եթերում ենք, ամեն անգամ ասում եմ, մի քանի վարկյան կարելի է համբերել։ Ես սովոր չեմ, ձեր փորձությունը չունեմ ուղիղ եթերում։ Բայց շատ եմ, ես ասեմ, կամերաների հետ աշխատանքի փորձ ունեմ։ Շատ ընդունակ եք, բայց ընդունակություն ունեմ։